Հեշտ տարբերակ եմ ցույց տալի գումար աշխատելու համար առանց ինչ-որ ներդրումների և բոլորին հասանելի։ Միանգամից ասեմ, որ ոչ մի բանի դուք չեք սպասելու, ուղղակի մտնելու եք այս խաղը, սկսելու եք կտկտացնել և ամեն ուրով են փոխելուց դուք ստանալու եք իսկական գումար։ Բոտի մեջ կան առաջադրանքներ, որոնք կատարելով դուք էլ ավելի արագ կհասնեք հաջորդ ուրովենին և էլ ավելի արագ բնականաբար կստանաք ձեր գումարները։ Ամեն մակարդակ փոխելուց մենք ստանում ենք գումար, խաղը փորձված է, ես ինքս գումարը կանխեկացրել եմ։ Ամբողջական ինֆորմացիան և միանալու տարբերակը մեր Telegram-ն ալիքում է, լինքը բիոյում է։